Ողջունում եմ ձեր այցը Հայաստան, սա Կանադայի արտաքին գործերի նախարարի երբևէ Հայաստան կատարած առաջին պաշտոնական այցն է։ Այն վկայությունն է մեր երկու երկրների միջև ձևավորված բարեկամական հարաբերությունների, դրանց ընդլայնման հարցում եւ ապագայում առավել մեծ ձեռքբերումներ գրանցելու փոխադարձ պատրաստակամության, ինչպես նաեւ Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումներին Կանադայի աջակցության։ Մենք բարձր ենք գնահատում ձեր անձնական ներդրումը երկկողմ հարաբերությունների առավել խորացման գործում, ինչի արդյունքում այսօր ականատեսն ենք լինում Հայաստանում Կանադայի ռեզիդենտ դեսպանության բացմանը։ Այս որոշումը կայացվեց հիմք ընդունելով Կանադայի վարչապետի հատուկ բանագնաց Դիոնի Հայաստան կատարած այցի արդյունքում ներկայացված աջակցություն հայկական ժողովրդավարությանը զեկույցը։ Վստահեմ, որ համատեղ ջանքերով կկարողանանք կյանքի կոչել նաև զեկույցում ներկայացված մյուս բոլոր առաջարկությունները, որպես յուրահատուկ ճանապարհային քարտեզ։ Հարգելի գործընկերներ, գոհունակությամբ պետք է նշեմ, որ Հայաստանի և Կանադայի միջև հարաբերությունները հիմնված են ընդհանուր արժեքների վրա, ինչպիսիք են ժողովրդավարությունը, մարդու իրավունքները և օրենքի գերակայությունը։ Սա համագործակցության լայն դաշտ է ստեղծում ի նպաստ Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման և բարեկեցության ավելացման։ Առևտրի և տնտեսության ոլորտում համագործակցության ընդլայնման նպատակով մենք դիտարկում ենք Կանադայի առավել ակտիվ ներգրավվածության հնարավորությունները։ Պետք է նշեմ նաև միջխորհրդարանական երկխոսության և խորհրդարանական դիվանագիտության մասին, որոնք մշտապես կարևոր տեղ են զբաղեցրել մեր հարաբերություններում։ Մեր երկրների երկու ժողովրդների միջև կապերի զարգացման գործում իր դերն ունի նաև Կանադայի հայ համայնքը։ Թե երկում, թե հարաբերությունների խորացման, թե տարածաշրջանային կայունության ամրապնդման համատեքստում մենք ողջունում ենք Հայաստանում Եվրոպական Միության քաղաքացիական առաքելությանը միանալու, նրա մաս կազմելու Կանադայի նախաձեռնությունը։ Այս վերջինը կցանկանայի հատուկ առանձնացնել, քանզի մեր տարածաշրջանը հիրավի կարիք ունի խաղաղության ապահովմանն ուղղված անկեղծ և գործուն քայլերի, որոնք միտված կլինեն միջազգային գործընկերների կողմից իրավիճակի օբյեկտիվ գնահատականի, մեր ժողովրդի համար արժանապատիվ խաղաղության ապահովմանը և նոր արհավիրքների կանխմանը։ Տիկին նախարար, այս համատեքստում Հայաստանը բարձր է գնահատում Կանադայի սկզբունքային դիրքորոշումը, որն արտահայտվեց նաև մեկ ամիս առաջ, սեպտեմբերի 19-ին, Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծված լայնածավալ ռազմական հարձակման ժամանակ։ Ցավալիորեն, մեր միջազգային գործընկերների բոլոր ուղերձները արդարադարության միջազգային դատարանի իրավաբանորեն պարտադիր երկու որոշումները գործուն ազդեցություն չունեցան Լեռնային Ղարաբաղում իրավիճակի վրա, և արդյունքում Ադրբեջանն իր շարունակական գործողություններով իրականացրեց Լեռնային Ղարաբաղի ամբողջական էթնիկ զտումը։ Հավելեմ, որ մենք վստահ ենք, որ առկա են կիրառելի մեխանիզմներ, որոնց արդյունավետ գործարկումը կարող է նպաստել տարածաշրջանում անպատժելիության մթնոլորտի հաղթարմանը և հայրենիքից զրկված ժողովրդի իրավունքների հասցեագրմանը։ Օգտվելով առիթից, ցանկանում եմ երախտագիտություն հայտնել Կանադայի կառավարության այս դժվար պահին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների առաջնային կարիքների հասցեագրման նպատակով Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով հումանիտար աջակցություն տրամադրելու համար։ Հարգելի ներկաներ, մեկ անգամ չէ, որ այս ամբիոնից վերահաստատել եմ Հայաստանի պատրաստակամությունը առաջ մղել խաղաղության օրակարգը, սատարել այդ ուղղությամբ մեր գործընկերների ջանքերին։ Այդ մասին այսօր խոսել ենք նաև նախարար Ժոլիի հետ։ Հայաստանն ակնկալում է, որ իր պատրաստակամությունը լիարժեք փոխադարձվի տարածաշրջանի մյուս երկրների կողմից, ինչպես նաև լիակատար գործնական աջակցություն կունենա մեր միջազգային գործընկերների կողմից։ Այդ կետ մենք հնարություն ենք տեսնում կարգավորել առկա խնդիրներն այն սկզբունքների վրա, որոնք իրենց արտացոլումը գտան Գրանադայի քարակողմ հանդիպման արդյունքներով ընդունված հայտարարության մեջ։ Այդ նպատակով առաջնային է Հայաստանի և Ադրբեջանի տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը, բացառելով առավելապաշտական նկարտումները, երկու երկրների միջև սահմանի սահմանազատման ուղղությամբ աշխատելու հրատապ անհրաժեշտությունը, հիմնվելով խորհրդային միության գլխավոր շտաբի ամենաթարմ քարտեզների վրա, և մենք շարգրգիրենք նաև տարածաշրջանային կապուղիների ապաշարժ ժապակմամբ, հիմնված երկրների ինքնիշխանության, իրավազորության վրա, ինչպես նաև համաձայն փոխադարձության և հավասարության սկզբունքը։